Դեկտեմբերի 5-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել հարավարևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին կմնան տարածաշրջանում։ Արմենիական լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում տեղումնաբեր անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով այսօր գիշերը եւ վաղցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանձնատեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանը եւ վաղը եւ առաջիկա 5 օրերին էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում է առանձնատեղումների օր, գիշերը մարզում կդիտվի 5-ից 8 աստիճան, ցերեկը 0-ից 4 աստիճան տաք է։ Հոտայքում տեղումներ չեն կանխատեսվում, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 5-ից 8 աստիճան ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություններ, նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություններ։ Գեղարքունիքում կայուն եղանակը պահպանվում է, գիշերը մարզում սպասվում է 6-ից 10 աստիճան ցերեկը 0-ից 4 աստիճան տաք է։ Լոռի տավուշ հատվածում գտնվի առանձնատեղումների եղանակ, լոռիում գիշերը սպասվում է 4-ից 8 աստիճան ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն, տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն, մարզի հովտային գոտում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Հարագածոտն ու մորկանցնի առանձնատեղումների լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 7-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Նախալեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում առաջիկա օրերին տեղումներ չեն լինի։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 1-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն։ Արարատի ցածրադիր գոտիներում գիշերը կանխատեսվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։ Հայաստանում օրականացնի առանձնատեղումների լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 6-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 2 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը սպասվում է 1-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Սյունիքի մարզում։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 5-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է։ Եվ հովիտներում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 9-ից 13 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 9 աստիճան տաք է։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները, կհանդիպենք վաղը։